Պարոն Հովհաննիսյան, Ընթացիկ կազմակերպչական հարցեր են, խմբակցության ղեկավարը կամ քարտուղարը կմեկնաբանեն հույժ կարևոր հարցեր իսկ կառավարությունը ծրագիրը ամսի քանիսին պիտի բերի ամենավերջը։ Եթե չեմ սխալվում 23-ին, բայց այդտեղ միգուցե տեխնիկական ճշտումների հարցեր լինեն, որովհետև մեր նիստերը դեռ ընթանում են, պետք է նայենք կանոնակարգ օրենքը ինչպես է կարգավորում այս հարցերը, եթե նիստերը երկար են, միգուցե այդտեղ խնդիր առաջանա, բայց չեմ կարծում, որովհետև նաև դուք տեսաք, որ մենք պայմանավորվում ենք ընդդիմադիրների հետ, որպեսզի արագ ձևավորենք ազգային ժողովը, որովհետև արդեն պետք է անցնենք բուն աշխատանքային ռեժիմին, նաև կառավարության ծրագիր, կառուցվածք պետք է քննարկենք եւ մարդիկ ակնկալում են ավելի բովանդակային Բացատրեք ինձ ինչու են շտապում այդքան, հələ չենք շտապում, տեսեք, մենք ամսի 2 չէ, արձակուրդի, մենք ամեն դեպքում, որ արձակուրդի մասին խոսք չկա, ամսի 2-ից սկսել ենք նիստերը, տեսնում եք ինչ ուրեմն երկար են տևում, ոչ թե դրանց հոգնածուցիչ լինելու առումով, այլ զուտ, որ հնարավորինս արագ մենք անցնենք ուրեմն ավելի բովանդակային հարցերի, քան անձերի քննարկման, որովհետև նաև տեսեք, մենք հիմա քննարկում ենք տարբեր բովանդակային հարցեր, որոնք վերաբերելի չեն հանձնաժողովների աշխատանքներին, իմ խոսքը զուտ նրա մասին է, որ մենք եթե խոսենք բուն հանձնաժողովների աշխատանքների մասին, ավելի արագ ռեժիմով կընթանանք առաջ։ Պարոն Հովհաննիսյան, այսինքն եթե հանձնաժողովները ձևավորված չեղան, օրենքը թույլ տալիս է կառավարության ծրագիր բերել, թե ոչ։ Ես այսպես կմեկնաբանեմ, ազգային ժողովը ձևավորվում է, երբ որ բոլոր մարմիններն են ձևավորվում, այսինքն մենք պետք է այդ ընտրության փուլը անցնենք։ Գործնականում կարա լինի մի իրավիճակ, օրինակ ինչ-որ հանձնաժողովի նախագահ չընտրվի, բայց չընտրվելու համար էլ կա հստակ ընթացակարգ, այսինքն գիտեք, որ 3 անգամ առաջադրելու հնարավորություն կա, նոր կանոնակարգը հնարավորություն է տալիս անցնելու հաջորդ հարցին։ Մենք բոլոր այս փուլերը պետք է հաղթահարենք, որ համարենք ազգային ժողովը ձևավորված։ Այստեղ խնդիրներ չեն առաջանա, եթե հանձնաժողովները ձևավորված չլինեն եւ դա կառավարության կառուցվածքը ներկայացնելու ժամկետը։ Տեսեք, հանձնաժողովներն ամեն դեպքում ձևավորվելու են, եթե մենք անգամ չընտրենք որևէ հանձնաժողովի նախագահի, ապա այդ դեպքում նախորդ գումարման օրինակով հանձնաժողովի նախագահի պարտականությունները կատարելու է տեղակալը, այսինքն հանձնաժողովը որպես այդպեսին ձևավորված լինելու է։ Դա երրորդ փորձից հետո, այո, հանձնաժողովի նախագահի տեղակալը գիտեք ընտրվում է հանձնաժողովի նիստի ժամանակ, ոչ թե լիագումարի, արդեն այդ ժամանակ խմբակցությունները կառաջադրեն հանձնաժողովների իրենց անդամների, նրանք արդեն նիստ կգումարեն եւ կընտրեն տեղակալին, ով կկատարի նախագահի պարտականությունները, կրկնում եմ, եթե որևէ հանձնաժողովի նախագահ չընտրվի։ Պարոն Հովհաննիսյան, մի հատ նորից այս թեմայից կապված փոքրիկ ճշտում, ուշ ժամկետը, որ պետք է կառավարության ծրագրի ներկայացման համար վերջնաժամկետը, որը չպետք է անցնել, դա որն է չպետք է։ Ես կվախենամ հիմա հստակ ամսաթիվ նշել, օրենքում 20 օրյա ժամկետ կա եւ դա գալիս է 22 կամ 23 երևի թե, սա էլ շաբաթ է ընկնում, դուք գիտեք, որ նաեւ նիստը մեր մեկնարկեց Կիրակի օրը, դրա համար հիմա ես կվախենամ հստակ մեկնաբանեմ, հնարավոր է նաեւ այո շաբաթ օրը նիստը, որտեղ Կիրակի արդեն գումարել ենք նիստը նախադեպ կա։ Կիրակի կարա։ Հնարավոր է, իհարկե։ Պարոն Հովհաննիսյան, ուզում եմ հապկից հարցնել, որովհետեւ այդ կառույցից գլխավոր քարտուղարը եւ տարբեր պաշտոնյաներ, անդամ երկրներից եւ այլն այս վերջին օրերին պարբերաբար հայտարարություններ են հնչում, որ նոյեմբերի նիստում այդ անդամավճարների հետ կապված, որ Հայաստանը չի մուծել որոշում կկայացվի, ըստեյության չեն ակնարկում, ուղղ են ասում, ձայնի իրավունքի ձգելու այդ ընթացակարգով կգնան, հետո ակնարկներ կան նաեւ Հայաստանին հեռացնելու կառույցից այդ մասով, այստեղ ընթացակարգ կա այդպիսին, որ կարող են մի անդամ երկրի որոշել եւ հեռացնել։ Նախ ուզում եմ այս հայտարարություններին անդրադառնալ, պարոն Հովհաննիսյան, ինչպես է գնահատում այս հայտարարությունները, որ Հայաստանի դիրքորոշման պայմաններում այս իրավիճակներին կարող է հանգեցնել գործընթացը։ Ես իրականում ՀԱՊԿ-ի գործընկերներից կուզեի լսել դիրքորոշում Հայաստանի ուրեմն որոշման վերաբերյալ, թե ինչից ծնվեց մեր որոշումը, որովհետև մենք որևէ դիրքորոշում ՀԱՊԿ-ի ըստ էության մեզ գոհացնող չենք ստացել, դրա համար էլ գործնականում սառեցրել ենք մեր անդամակցությունը ՀԱՊԿ-ին, թե ինչ մեկնաբանություններ են հնչում կամ ակնարկներ են հնչում, դրանց չեմ մեկնաբանելու, մեր դիրքորոշումն հետևյալն է, որ մենք սառեցրել ենք մեր
անդամակցությունը ՀԱՊԿ-ին պայմանավորված այն հանգամանքով, որ ՀԱՊԿ-ը չի կատարել իր պարտավորությունները Հայաստանի Հանրապետության նկատմամբ ունեցած, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների վրա հարձակում է տեղի ունեցել եւ ՀԱՊԿ-ը գործնականում չի ճանաչել Հայաստանի Հանրապետության այն սահմանները, որոնցով Հայաստանի Հանրապետությունը անդամակցել է ՀԱՊԿ-ին։ Այս թնջուկը դեռևս ցավոք սրտի լուծված չէ։ Ներողություն, իսկ թե ինչ կլինի հետո, նիստերի ընթացքում ինչ որոշումներ կկայացվեն, ինչ քննարկումներ կլինեն առաջիկայում, ապա մենք որպես պետություն կարձագանքենք այդ քննարկումներին եւ որոշումներին ըստ այդմ։ Պարոն Հովհաննիսյան, իսկ իրենց այդ հայտարարությունների մասով, որ հնարավոր է Հայաստանի ձայնի իրավունքից զրկեն, հնարավոր է հետո նաև հասնեն Հայաստանին հեռացնելուն, այս հնարավոր որոշումների հետ կապված Հայաստանի դիրքորոշումը ինչպիսին է։ Հայաստանի իր դիրքորոշումը կարտահայտի այն ժամանակ, երբ որ նման որոշումներ կամ քննարկումներ լինեն։ Այս բանը նման որոշումներ Իսկ պարոն Հովհաննիսյան, դուրս գալու հնարավորությունը ինչու Հայաստանը չի դուրս գալիս ՀԱՊԿ-ից, եթե կան Մեր որոշումն է այս պահին սառեցնել մեր անդամակցությունը ՀԱՊԿ-ին, հույս հայտնելով, որ առաջացած խնդիրները դեռևս որոշակի տոկոսով հնարավորություն ունեն լուծվելու։ Եթե ոչ, ապա մենք գործենք ըստ Հայաստանի Հանրապետության պետական Այսինքն Հայաստանը դեռ ակնկալիքներ ունի ՀԱՊԿ-ից, որ կարող է Հայաստանը մշտապես իր բոլոր գործընկերներից ակնկալիքներ ունի, որ նրանք իրականությունը կգնահատեն այնպես, ինչպես որ կա։ Եթե գնահատեցին հետ կվերադառնա Հայաստանը ՀԱՊԿ։ Եթե ապա հարցերին թույլ տվեք չպատասխանել այս կոնտեքստում, կլինեն որոշումներ, ես կարծում եմ ինչ-որ չափով անդառնալիության կետը հատել ենք այս առումով, բայց ես կրկնում եմ, որ մեր բոլոր գործընկերներից մենք ակնկալում ենք, որ նրանք իրականությանը կտան իրականությանը առնվազն մոտ գնահատականներ, իսկ ինչ կլինի հետո կախված է հետագա գործողություններից, որոշումներից եւ քննարկումներից։ Նկատում եք, որ քաղաքական գնահատական տան Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքները օկուպացնելուն Երևանը դեռ դրան է սպասում։ Լսեք, ավելի նաեւ քաղաքական գնահատականն է առնում, բայց բացի քաղաքական գնահատականից, ՀԱՊԿ քաղաքական կառույց չի, ՀԱՊԿ անվտանգային կառույց է, ՀԱՊԿ քաղաքական կառույց չի, ՀԱՊԿ անվտանգային կառույց է, նա պետք է գնահատական տա հենց ՀԱՊԿ-ի գործողություններին, թե ինչով էին պայմանավորված ՀԱՊԿ-ի գործողությունները, երբ ՀԱՊԿ-ը չի ուրեմն աջակցում եւ չի կատարում իր պարտականությունները այն պետությանը, որը կոնկրետ սահմաններով անդամակցել է իրեն։ Սրա մասին է խոսքը։ Սա հիմա կկոչենք ինչ որտեղ քաղաքական գնահատական, կկոչենք մասնագիտական գնահատական, այսքան էլ կարող է։ Պարոն Հովհաննիսյան, իսկ հաշվի առնելով այն հայտարարությունները, որ արդեն Վաշինգտոնյան համաձայնություններից հետո կան եւ այն իրավիճակը, որ ձևավորված է ստեյության խաղաղության հաստատման մասին եմ հարցնում, այս պայմաններում Հայաստանը որևէ անվտանգային կառույցի անդամակցելու անհրաժեշտություն տեսնում է, եթե անգամ այդ խնդիրները ՀԱՊԿ-ի հետ լուծվեն, կա նման անհրաժեշտություն, որ Հայաստանը ինչ-որ անվտանգային կառույցի անդամ լինի։ Մենք այս պահին նման հարց չենք քննարկում, երբեք չենք էլ քննարկել։ Այս պահին դուք տեսնում եք, որ Հայաստանի Հանրապետությունն ամեն բան անում է, որ ուրեմն սեփական ռազմաարդյունաբերություն ունենա, ինքը իր սեփական ուժերով, ունենալով տարբեր ռազմավարական գործընկերության պայմանագրեր տարբեր երկրների հետ ապահովի իր ուրեմն անվտանգությունը եւ ուրեմն զարգացնի իր ռազմական ունակությունները, պաշտպանական ունակությունները։ Մենք պատկերացնում ենք Հայաստանը բազմավեկտոր հարաբերություններ ունենալիս, թե տնտեսական առումով, թե քաղաքական, թե ռազմական, այսինքն կրկին ոչ թե կախված լինել մեկ կետից, այլ ունենալ տարբեր կախվածություններ, այդպիսով ապահովագրելով Դա նշանակում է, որ եթե անգամ ՀԱՊԿ-ից Հայաստանին հեռացնեն կամ Հայաստանը դուրս գա, Հայաստանը չի փորձի անվտանգային որևէ այլ կառույց գտնել անդամակցության հեռանկարը։ Ես կրկին չեմ ուզում, եթե ապա տրամաբանությամբ հարցին անդրադառնանք։ Այս պահին դե ֆակտո մենք ՀԱՊԿ-ի անդամակցությունը սառեցրել ենք։ Դե ֆակտո մենք որևէ հարաբերություն, հողի վրա գործնականում ՀԱՊԿ-ի հետ չունենք, այսինքն ՀԱՊԿ-ը չի մեր անվտանգության երաշխավորը, որևէ բան լինելու դեպքում ՀԱՊԿ-ը չի, որ պետքա գա, արդեն փորձը ցուցատվել ապահովի մեր անվտանգությունը, դրա համար արդեն իսկ մենք ձեր ասած կոնտեքստի մեջ ենք, երբ որ մենք դե ֆակտո անդամ չենք մի կառույցի, գործնականում որևէ հարաբերություն չունենք, բայց ապահովում ենք մեր անվտանգությունը, զարգացնում ենք մեր պաշտպանական ունակությունները։ Մենք այսպես ենք այս պահին պատկերացնում իրավիճակը, թե ինչ կլինի ապագայում, կթողնենք դա ապագային, որովհետև եթե 3 տարի առաջ մի հարցադրում հնչեր տարբեր միություններին անդամակցելու մեր ցանկությունների կամ հնարավորությունների վերաբերյալ, պատասխանը հաստատ 180 աստիճանով տարբեր էր։ Քանի որ առաջիկայում Ազգային ժողովում ձևավորվելու է էթիկայի հանձնաժողով,
Դուք հավակնում եք նախագահելային թե ոչ։ Ոչ, ես չեմ հավակնում, որովհետև ես այս խորհրդարանում գումարման ցանկանում եմ եւ պատրաստվում եմ պատգամավորական գործունեություն իրականացնել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի հանձնաժողովում եւ իմ ուժերս ներածին չափով ուրեմն ծառայեցնել այդ հանձնաժողովի աշխատանքին եւ քաղաքական գործունեությանը բնականաբար ցանկություն չունեմ էթիկայի հանձնաժողովում լինել։ Ես կարծում եմ ճիշտ կլինի, որ մեկնաբանեն խմբակցության ղեկավարը կամ քարտուղարը, բնականաբար քննարկումներ կան, բնականաբար տեխնացուներ էլ կան։ Եվ կներեք ես շարունակել սոցիալական եւ Հովհաննիսյան եւ քանի որ ձեզ խմբակցությունը որևէ բանում չընտրեց, հա, առաջադրվել եք խմբակցության քարտուղարի համար, ներողություն ղեկավարի համար, ինչ է կարծում դա նախորդ գումարման խորհրդարանում ձեր աչքի ընկած պահվածքի հետևանքն էր թե ոչ։ Ինչ նկատի ունեք աչքի ընկած պահվածքը, դրական թե բացասական իմաստով։ Հայտարարությունները, որոնք քննադատվեց քաղաքացիական կողմից, մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվողների կողմից։ Ճիշտ ասած, դրանք ոչ միանշանակ մեկնաբանություններ են հնչել ձեր կողմից նշված խմբերի կողմից, դրանց ժամանակին անդրադարձ եղել է խմբակ, ուրեմն կուսակցությունում եղել է քննարկում եւ ընտրություն է կատարվել։ Չէ, շատ նորմալ է, տրամաբանական է, որ ունենք արժանի մի շարք գործընկերներ, այստեղ ենթատեքստեր եւ ուրեմն այլ դավադրություններ փնտրել բնավ պետք չէ։ Լսում եմ ձեր հարցը։ Սոցիալական ոլորտից ավելի շատ մարդկային ու բարոյականության մասով եմ ուզում ձեզ հարցնել։ Սոցիալական ոլորտից ասեցիք, օգտատեր Արկադի Կիրակոսյանի հրապարակած տեսանյութը այսպես շոկի ենթարկեց հայ հանրությանը հերթական անգամ։ Այսպիսի տեսարաններ էր, թե ինչպիսի այրահեղ եմ տեսնում, ճիշտ է։ Հա, օքեյ։ Ծայրահեղ աղքատ վիճակում ապրող մարդկանց այսպիսի տեսագրություններ կան։ Սա կոնկրետ այս դեպքը Արմավիրի մարզում էր, երբ որդին ահավոր վատ վիճակում էր եւ ի վիճակի չէր անգամ բժշկի դիմել ու հանրությունը այսպես շոկի ենթարկվեց, որովհետեւ ձեր իշխանությունը խոստացել էր հաղթահարել ծայրահեղ աղքատություն, բայց 8 տարվա իշխանություն եք, սա դեռ մենք այսպիսի պատկեր եք ականատես լինում։ Դուք ինչ զգացողություններ եք ունենում, երբ որ նայում եք այս տեսարանը եւ երբ եք վերջապես հաղթահարելու աղքատությունը։ Բնականաբար նման տեսարան տեսնելուց շատ վատ զգացողություններ պետք է ունենանք, մարդկային զգացողության նկարագրը տեսնենք, անմարդկային զգացողություններ պետք է ունենանք։ Գիտեք, թվերը գիտեք վերջին տարիների վիճակագրությունների աղքատության շեմը նվազել է եւ նաեւ ծայրահեղ աղքատության շեմն է նվազել, պետքա ցավով արձանագրենք, որ այն ամբողջությամբ հաղթահարված չէ, բայց մեր ծրագրերն ուղղված են ուրեմն ծայրահեղ աղքատության շեմը զրոյացնելուն եւ աղքատության շեմը հնարավորինս նվազեցնելուն եւ մենք այդ ուղղությամբ բազմաթիվ ծրագրեր ունենք, որոնք իրականացվում են, հերիք են այդ ծրագրերը, կարծում եմ ոչ, ելի պետքա ծրագրեր անեն, լավ են իրականացվում այդ ծրագրերը, միշտ կարելի է ավելի լավ իրականացնել այդ ծրագրերը, լինելու են որևէ երկրում աղքատ մարդիկ, ցավոք միշտ լինելու են աղքատ մարդիկ, բայց մենք պետք է այնպես անենք, որ ծայրահեղ աղքատության շեմ Հայաստանի Հանրապետություն չլինի, Հայաստանի Հանրապետությունում չլինեն քաղաքացիներ, որոնք ունեն օրվա հացի խնդիր, բժշկական ծառայություններից օգտվելու խնդիր, կրթությունից օգտվելու խնդիր, արդարադատությունից օգտվելու խնդիր։ Սա մենք պետք է անենք մեր աշխատանքով, մենք սա արել ենք նախորդող 8 տարիներին, անելու ենք առաջիկա։ Դուք պատրաստ եք ձեր պարգևավճարներից հրաժարվել այս տիպի մարդկանց ոտքի հանելու համար։ Ես աշխատավարձով եմ ապրում, պարգևավճար հասկացողություն չկա, կա աշխատավարձի հավելավճար, որը աշխատավարձի բարձրացում է, խնդրում եմ տերմինները ճիշտ մեկնաբանենք եւ մեր քաղաքացիների մոտ այլ ընկալումներ չձևավորենք։ Ես մարդ եմ, ես ազգային ժողովի պատգամավոր եմ, ով ստանում է աշխատավարձ, ապրում է բացառապես իր աշխատավարձով, կարող եք իմ հայտարարագիրն ուսումնասիրել, ինչպես իմ գործընկերների 99%-ը ես կարծում եմ։ Հետևաբար այդ հարցը կարծում եմ տեղին չի եւ այդ հարցը կարծում եմ տեղին չի, մարդիկ ստանում են աշխատավարձ եւ մենք ամեն բան անում ենք, որ պետության համար աշխատող մարդիկ պատշաճ աշխատավարձ ստանան, պատշաճ կերպով ներկայացնեն իրենց պետությունը ուրեմն միջազգային հարթակներում, որպեսզի ձեր նշած խնդիրները երկրի ներսում կարողանանք ավելի լավ լուծել։ Սա է ձեր հարցի պատասխանը։ Միշտ լինելու են չլուծված խնդիրները, միշտ պետական պաշտոնյաները ստանալու են աշխատավարձ։ Շնորհակալություն մի հարց է լարվածության այն մթնոլորտը, որը ի հայտ եկավ ուժեղ Հայաստան խմբակցության անդամ պարոն Էդգար Ղազարյանի հայտարարությունից հետո հոթափված համարում եք, նկատում ենք, որ նա ներողություն չխնդրեց
եւ կարծեք թե չի պատրաստ։ Չէ, թոթափված չեմ համարում հենց ձեր նշած պատճառաբանությամբ, որովհետև ասել վիրավորական արտահայտություն եւ հետո ներողություն չխնդրել, առհասարակ ուժեղ Հայաստանի մոտ արդեն ներողություն խնդրելու մի ամբողջ շտեմարան է հավաքվում եւ ես կարծում ինչ որ մի պահի պետք է ուժեղ Հայաստանը կանգնի եւ ներողություն խնդրի քաղաքականությամբ զբաղվելու համար առհասարակ, որովհետեւ ոնց հասկանում ենք ամեն երկրորդ քայլի համար ուժեղ Հայաստանը պետք է ներողություն խնդրի, դե էլի լիքը բաներ կա ինչի համար պետք է ներողություն խնդրի։ Մենք ասել ենք, մենք ներողություն, մի րոպե բոլոր չկա նման բան, դատարանի վճիռը կատարված է, ես խնդրում եմ ճիշտ մեջ բերեք, կատարված է, այո իհարկե, անպայման, կատարված է, ես խնդրում եմ ձեզ ճշտեք, նոր ուրեմն հարցադրումներ արեք, եւ Էդգար Ղազարյանի մասով չեմ ուզում շատ ծավալվել, ես կարծում եմ գործընկերներս իրենց ելույթներում ուրեմն ասել են, որ տվյալ մարդը սրիկա է եւ մենք շարունակում ենք այդ կարծիքին մնալ այնքան ժամանակ, քանի դեռ ներողություն չի խնդրել վիրավորանք հասցնելու համար, այսքան է այդ մասով։ Մենք ամեն բան անում ենք, որ լարվածություն չլինի դահլիճում, որովհետեւ սա մեր դահլիճը չի։ Սա Հայաստանի Հանրապետության ժողովրդի դահլիճն է, մարդիկ հետևում են եւ մենք ավելորդ լարվածություն եւ վատ էմոցիաներ չենք ուզում այստեղից հաղորդել։ Պետք է մեր պետության շահերից բխող, մեր քաղաքացիների շահերից բխող քննարկումներ լինեն ազգային ժողովում։ Պարոն Հովհաննիսյան, 96 հոդվածը Սահմանադրության ասում է, որ պատգամավորը չի կարող հետապնդվել իր գործունեության ժամկետում եւ դրանից հետո արտահայտած կարծիքի համար։ Հիմա դուք ինչ եք հետապնդում սրիկայաբար բառի համար, երբ որ այդ նույն խորհրդարանի ամբիոնից մենք ավելի ահասարսուր վիրավորական կոշտ բառամթերք ենք լսել, մատել թափ գտամ ուրիշ բան էլ, վնգստալ, էլ չգիտեմ ինչ ասած լսել ենք մենք այս ընթացքում ամենաբարձր պաշտոնյայի շուրթերից ձեր քաղաքական դիակի մնացորդները կհանեմ, չգիտեմ, այս տիպի բաներ լսել ենք։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամների կամ կառավարության ներկայացուցիչների, կուսակցության անդամների կողմից հնչած արտահայտությունների համար բոլոր տվյալ անձինք արտահայտվել են, մեկնաբանել են եւ նաեւ ներողություն են խնդրել դրա համար։ Մեր կուսակցությունում կա էթիկայի դե, որ գնաք ուսումնասիրեք ձեր արած արտահայտություններին հաջորդող ներողություն, ես խոսում եմ, հաջորդող մեկնաբանությունները կտեսնեք։ Կա էթիկայի հանձնաժողով մեր էթիկայի կանոնագիր մեր կուսակցությունում եւ մենք դրանով ենք առաջնորդվում։ Խախտվել է եւ խախտումների համար էլ կուսակցություն դա ներկուսակցական հարց է։ Դուք գնացեք այլ կուսակցություններին հարցրեք, թե իրենց էթիկայի ուրեմն կանոնագիրքը ուր է ընդհանրապես։ Իսկ ինչ վերաբերում է, որ ասում եք քաղաքականապես հետապնդում եք մարդուն, падգամավորն իր ուրեմն արտահայտությունների կամ կարծիքի համար չի կարող հետապնդվել, մենք որևէ մեկին չենք հետապնդում։ Մենք ուրեմն արձագանքում ենք վիրավորական արտահայտությանը, որը հնչել է ազգային ժողովում եւ ես կարծում եմ, որ դեռ մի բան էլ շատ մեղմ ենք ուրեմն արձագանքում, բայց այս հարցը ներողություն, ես նույն հարցի վրա շատ մնալ չեմ ուզում, այլ հարցեր կան։ Որտեղ կարող եմ ծանոթանալ պարոն Հովհաննիսյան ձեր ներողությանը, երբ որ ասում եք ականջներդ կկտրեմ, դա որտեղ է։ Շատ լավ, դատական ակտ կա, հրապարակվել առաջին եմ լրատվական կայքում։ Առաջին եմ լրատվական կայքում գնացեք, փորփրեք եւ գտեք, ուրեմն որտեղ ներողության տեքստն է հրապարակված, ինչպես որ պահանջում է դատարանը։ Եվ հենց սրա մասին էի խոսում, երբ որ մենք ինչ-որ մի բան անում ենք, մենք դրա համար ներողություն ենք խնդրում։ Դա իհարկե չի նշանակում, օրինակ այս դեպքում, որ մենք փոշմանում ենք մեր արածի համար, մենք այս դեպքում կատարում ենք ուրեմն դատական վճիռը։ Շնորհակալություն հաջողություն։